Ադրբեջանը քայլարքայլ փորձում է խոճապ ստեղծել եւ ճնշում գործադրել արցախցիների վրա, որպեսզի մենք այստեղից հեռանանք։ Base Metals ընկերության աշխատակիցների հետ հանդիպանը անդրադառնալով վերջին սադրանքներին հայտարարել է պետական նախարար Ռուբեն Վարդանյանը։ Ինֆորմացիոն պատերազմը 21-րդ դարում դառնալա շատ կարևոր ուղղություն, որի մեջ պատերազմը պետք է հաղթենք։ Իրանք ամեն ձեւ ուզում են համոզել աշխարհին, որ իրանք էկոլոգներ են, ոչ մի կապ չունեն այդ թեմայի շուրջ։ Իրանք ամեն ձեւ ուզում են համոզել ռուս խաղապաները իրանց չեն թողում, ոչ թե բլակադան այն ռուս խաղապաները, ոչ թե իրանք։ Ինքնորոշման համար պայքարում Արցախը հայտնվել է լիակատար շրջափակման մեջ, նկատել է Ռուբեն Վարդանյանն ու փաստել, դա չի կոտրել արցախցիների կամքն ու ոգին։ Ըստ նրա ստեղծված իրավիճակում երկու սցենար կա՝ կամ մնալու պայքարել, կամ թողնել եւ հեռանալ։ Համախմբված դիմակայելով հումանիտար աղետին արցախցիներն ամեն օր ապացուցում են, որ սա պայքար է հայրենի հողում սեփական ճակատագիրը տնորինելու համար։ Պատերազմը շարունակվում է, այդ պատերազմի մեջ նույն պայքարն է գնում, ուղղակի ուրիշ ձևերով։ Մենք պետք է իսկապես դառնանք հարված եւ ամեն ձեւ անենք, որ մեր դաշնակիցները, որոնք դաբերեղում, զգան, որ մենք ուժ ենք։ Դու կարաս տանաս օգնություն մենակ այն ժամանակ, երբ որ դու քո միջև վերջ 100%-ով դու ինքդ արել ես քո կոմից ամեն ինչը։ Ոչ թե դու ասում ես, ես թույլ եմ, եկեք ինձ օգնեք, ես փոքր եմ, եկեք ինձ օգնեք, ուրիշ ձև չկա, այդ մենք ուժ պիտի ցույց տանք։ Հանդիպման ավարտին Base Metals ընկերության աշխատակիցները վստահեցրել են, ամուր կանգնած են իրենց հողին եւ պատրաստ ամեն ինչ անել իրենց տունն ու հայրենիքը պաշտպանելու համար։ Պետական նախարարի եւ խորհրդարանական խմբակցությունների ղեկավարների հաջորդ հանդիպումը Մարտակերտի շրջանի ակտիվի հետ էր։ Հանրությանը հետաքրքրում է ադրբեջանական կողմի առաջ քաշած պայմանները։ Ազգային ժողովի ազատ հայրենի ԿՄԴ խմբակցության ղեկավարի խոսքով բնապահպանական կեղծ մտահոգություններով Ադրբեջանն ուզում էր ստուգել հանքանյութի պաշարները Կաշենում։ Մենք ասացինք, որ դա անընդունելի է մեզ համար, այսինքն այն ինչ որ դուք հիմա խոսում եք, այն ինչի մասին հիմա դուք ներկայացնում եք, դա չկա որևէ փաստաթղթում, ոչ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, ոչ որևէ այլ փաստաթղթում նման կետ դրույթ չկա, որտեղ որ կարող են խառնվել Արցախի հանրապետության տնտեսական որևէ գործունեության։ Այսինքն հասկանալով, որ նաև հաջորդ քայլը կարող է լինի մի այլ ոլորտ, մեկ այլ խնդրի շուրջ եւ այլն, բայց այս դեպքում ընտրվել է էկոլոգիական հարցը, որը այսօրվա միջազգային հանրության կողմից ինչ որ չափ ընդունելի է, որովհետեւ ամեն տեղ էկոլոգիայի մասին խոսելով դա համարում են որպես այսօրվա ամենակարևոր հարցերից մեկը։ Ամենայն դեպս միջազգային հանրության մոտ այդպիսի տպավորություն կա։ Անվտանգություն, շրջափակման հետևանքով ստեղծված իրավիճակ եւ դրանից ելքի հնարավորություններ։ Պատասխանելով քաղաքացիների հարցերին պետական նախարար Ռուբեն Վարդանյանը հիշեցրել է, պետք է լինել միասնական ու այդպես հաղթահարել նաև այս մարտահրավերը։ Եթե մենք դառնանք մի ընդհանուր բրոնզ եւ մենք կարողանանք էֆեկտիվ օգտագործենք մեր ուժերը, ես ուրիշ ճանապարհ չեմ տեսնում բացի մի բանից։ Արցախը կմնա հայկական մենակ այն ժամանակ, երբ մենք որպես հասարակություն կհասկանանք, որ մեր ապագան մեր հետ է, եւ դա ոչ թե խոսքերի մեջ անելու, ամեն օրվա գործերի մեջ անելու, էֆեկտիվ փողի կառավարում, էֆեկտիվ ծախսելու համատարակության վրա եւ էֆեկտիվ իրականացնելու ծրագիրը մենք ընդունել ենք։ Մյուս կողմից ցույց տալու աշխարհին, որ մենք պատրաստ ենք որպես հայկական պատերազմի մեջ գտնվող ազգ միջևերջ պայքարենք ամեն գյուղում, ամեն տեղում մեր ամենատաղացության, մեր ապագայի համար։ Արցախում ստեղծված հումանիտար աղետը միջազգային օրակարգ է բերում Արցախի խնդիրը։ Խորհրդարանի հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցությունից Դավիթ Իշխանյանը համոզված է, դժվարությունների գնով անգամ պետք է հասնել նրան, որ Արցախը հանդես գա որպես միջազգային սուբյեկտ։ Այո, ծանր շրջան է, բայց ուզում եմ վստահեցնել ձեզ, որ հնարավոր է ելք գտնել։ Վերջին 1 ամսվա ընթացքում կամ 2 ամսվա ընթացքում Արցախի սուբյեկտայնության առումով բավականին քայլեր է կատարված։ Նորից Արցախի հարցը ընդհանուր նույնիսկ վերջինս 1 շաբաթվա 5 օրվա 6 օրվա շրջանը բլոկադա շրջափակում եւ այլն, Ադրբեջանը փորձեց էկոլոգիական խնդիրներ մեջտեղ բերել, բայց սկսեց հակառակ էֆեկտը, բումերանգի էֆեկտը սկսեց գործել։ Պետք է սա հասկանան, գիտակցենք։ Այո, դժվար է, այո, անորոշ է, բայց մենք տեսնում ենք հնարավորություններ։ Մարտակերտի շրջանում սատարում են ուրփաթորը պետնախարարի կողմից հնչեցված համազգային հանրահավաքի անցկացման գաղափարին։ Պետք է ցույց տալ աշխարհին, որ Արցախի ժողովուրդը ոչ միայն դիմանում է դժվարություններին ու ադրբեջանական շրջափակմանը, այլև պատրաստ է համախմբված պայքարել իր հայրենիքում ապրելու համար։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, Օռ լրատվական։